Danach kein Hecke war Kopf, hat Rute, der Rest tut King. Wir haben ihn nach der Sünde. Ima asem go sünike nicht hijakume. Ay en ankam go hat Rute balisei, hat Rute chka. Es gibt men kusetzi, wo rasumei, wo atzak mes pekchi. Weil es moratele, wo damit da passt. Ima mek duk, mek, miasi, ekele kamen, ay, hajor darmasi arraj. Այն ժամանակ բոլորը, այստեղ նստած դահլիճում բոլորը, գիտեիք բոլորը, ես չգիտեի հարութը, բայց դուք բոլորը Երևանում, մտավորականությունը, չգիտեք գիտնականները, չգիտեք քաղաքական գործիչներ, բոլորը գիտեիք, որ հարութներ են տալու, գիտեիք, որ Սյունիքի հարցերն են դրված. Всё, դուք ձեր մտքին կացեք, ես ինձ ասում։ Հիմա հաջորդ դաշնակության ներկայացուցիչ Միլյան Ֆին ասում է, որ այս ինչի մեջ ենք մենք հայտնվել, այո, մենք վատ վիճակի մեջ ենք հայտնվել, դրա մեղավորներս մենք ենք, ես և այդ դահլիճում նստած բոլորս, մեր ընտանիքներով ու մեր զավակներով ու մնացած չեն բացում, հաջորդ հարցս է, երրորդը կարող եմ ասել, որ այսօր մենք բոլոր կուսակցությունները, ես զարմացել եմ, որ եկել եմ այստեղ փախստականի կարգավիճակով ու տեսել եմ Հայաստանում ինչքան կուսակցություն կա։ Ես արվեստի մարդ եմ, ես հանրությունում արվեստագործությամբ եմ զբաղվում, ամբողջ աշխարհում բան է գալիս, բայց քաղաքականության մեջ չկա։ Ինչի՞ է պետք այս կուսակցությունները։ Նախ ողջունում եմ այս կուսակցության ղեկավարին, որ վերջապես շատ ուշ, շատ ուշացումով, բայց ազգային միասնության ոչ առ։ Ես շատ խոյապապա։ Այս հա պիտի շուպիտարի առաջ լինել, դա պիտի դեկտեմբերի լինել, էլի ուշացումով, հիմա ինչ եմ առաջարկում, ես առաջարկում եմ այդ բանաձևը ընդունել, փոփոխություններով, այնտեղ պետք է ունենալ ռազմավարական ծրագիր, ստեղծեք գրեք մի ռազմավարական ծրագիր այդ բանաձևի ինձ, ինչ պիտի մենք անենք այս պատերազմի ժամանակաշրջանում, այսքանը, եթե այդ ռազմավարական ծրագիրը մենք չունենանք, այսօր ոչ մի կուսակցություն, ոչ մի հրդը, ոչ մի բանի պետք չեն այսօր Հայաստանում, ամբողջ Հայաստանում, այդ կուսակցությունները թողեք մի կողմ, ընտրեք խելոք, բարի, արդար, մարդիկ, այդ խումբը, որ խորհուրդը պիտի ստեղծեք, այն մարդիկ, որ ժողովրդից դնում են հասարակ մարդը, ձեր հետևից պիտի գա, մենք ինչ ենք արել, պատերազմը ով է պահել, մեր սիմվոլը, Ջաբրայիլը, առաջին երեքորը, մենք կոչվել ենք 1500 զինվոր, թուրքի հարձակումից, դրանից հետո Հադրութ ինչ տվեցին, Հադրութի սոցիալական տնտեսական վիճակը այնքան պատ է, որ մեր հադրութցիները հավաքվել են, որ նորից գնան Հադրութ ազատագրել, բայց տեսել են, որ իրենց կողքը չկան այն ահավոր կեղտոտ մարդիկ, որոնք Հադրութի տերերն էին, ու դրանք մի պահաս ցինդեմորին չկան, ինչ անեն, դե մենք էլ գնանք մեր գլխներում ցավ մնանք, էլի առողջ մնանք, հասկացաք ինչ ա եղել, նույն բանը շարունակվում է, նույն բանը շարունակվում է, բոլոր ես մի քանի դա շատ դահլիճներում եմ հոսպիտալով ընթացքում հանդիպել, շատ ուսակցությունների հետ եմ հանդիպել, շատ քաղաքական գործիչների ուրախի կորեսուր եմ եստեղ եմ ես հարցով, ազգային միասնություն ստեղծելու հարցով ուրախ եմ, և խնդրում եմ բոլոր ուսակցություններին, Հայաստանում չգիտեմ ինչքան ուսակցություն կա, բոլոր մտավոր, եթե կա մի մտավորական, կա մի խելոք գիտնական, որ ոչ ենց են պես ամտավորական դարել, ոչ են պես ագիտնական դարել, ոչ են պես ամանկավաշ դարել, այդ մարդիկ համախումբ է տեսոր է ստեղ այս սեվանի շուրջը, ստեղծեք մի միասնական ուժ, և եկեք բոլորս միասին, ստեղծեք, որ ժողովուրդը ձեր հետևից գա, չէ դավուտ ժողովուրդը ձեր հետևից, մինչև էլ դուք մաքուր չլինեք, հասկացաք, հիմա ասեք մնացածը ոչ մեկը պատրած չի եղել, մենք բոլորս փախել ենք, ընկերը փախել ենք, հաստատ մենք ինչ ա եղել, եկե դուք բոլորը ինչ ես ասում եմ, դուք բոլորը գիտեք, պոստի ես ասում եմ, դուք չեք ասում, կամ կերիչում է եկա, մի հարցեր ուսյով, մի հարցեր հարցեր, ե